Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի քննիչների եւ ազգային անվտանգության ծառայության տեղեկատվական անվտանգության եւ կառավարման կապի գլխավոր վարչության աշխատակիցների համագործակցված տակտիկապես արդյունավետ մշակված գործողությունների արդյունքում բացահայտվել է հիմնականում Telegram սոցիալական ցանցում թմրամիջոցների եւ դրանց ապօրինի շրջանառությամբ զբաղվող հարթակների գովազդի դեպք։ Ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում նախաձեռնված, այնուհետեւ քննչական կոմիտեին փոխանցված նշված բնույթի առաջին քրեական վարույթի շրջանակներում պարզվել են գովազդի մեխանիզմը, ինչպես նաև հանցագործությունն առերևույթ կատարած անձանց ինքնությունը, ովքեր Երևան քաղաքի 19 և 23-ամյա բնակիչներ են։ Ձեռք բերված տվյալների համաձայն 23-ամյա երիտասարդը Telegram սոցիալական ցանցում իր մոր կողմից շահագործվող հեռախոսահամարի միջոցով գրանցել եւ անձամբ, նաեւ 19-ամյա ընկերոջ հետ վարել է տարբեր անվանումներով զրուցարաններն ու հարթակները, առցանց հավաքելով շուրջ 2500 հետևորդ։ Այդ նույն հարթակներում եւ զրուցարաններում 2022 թվականից մինչեւ 2023 թվականի մայիս ընկած ժամանակահատվածում երիտասարդները հրապարակել են առանձնապես խոշոր չափերով թմրամիջոցների որին իրացմամբ զբաղվող Telegram-յան առցանց խանութ ալիքների կողմից իրենց էջերում տեղադրված հասանելի եւ բաց տեղեկություններ թմրամիջոցների արժեքների, քանակի եւ այլնի մասին։ Որոշ դեպքերում թմրամիջոցների մասին տեղեկություններն իրենց հետևորդներին տրամադրելուն զուգահեռ նրանք խորհուրդ են տվել նաեւ թմրամիջոցներ ձեռք բերել նշված խանութներից։ Իրենց կողմից վարվող զրուցարաններում եւ հարթակներում նրանք տեղադրել են թմրամիջոցների ապօրինի իրացմամբ զբաղվող Telegram-յան մոտ 2 տասնյակ հարթակ թմրամիջոցների ձեռքբերման հնարավորության մասին բաց եւ հասանելի հրապարակված տեղեկություններ։ Բացի այդ, նրանք թմրամիջոցների ապօրինի շրջանառության վերաբերյալ ակտիվ քարոշչական գովազդային գործնեությամբ են զբաղվել նաեւ TikTok սոցիալական հարթակում տեղադրելով տարատեսակ տեսաուղերձներ։ Քննչական կոմիտեի եւ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների համատեղ միջոցառումների արդյունքում վերջիններս հայտնաբերվել են։ Նրանց բնակության վայրերում կատարվել են խուզարկություններ, ինչից հետո Մեղադրյալին դատարան ներկայացնելու նպատակով վերջիներս ձերբակալվել են։ Նրանց ներկայացվել է մեղադրանք եւ միջնորդություն են ներկայացվել դատարան վերջիներիս նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց կիրառելու վերաբերյալ, ինչը բավարարվել է։ Նախաքննությունը շարունակվում է։ Ձեռնարկվում են անհետաձգելի միջոցառումներ, հանցավոր շղթայում այլ անձանց առկայությունը, թմրամիջոցների ձեռքբերման աղբյուրը, աղբյուրները, սոցիալական ցանցի, թմրամիջոցների ապօրինի իրացմամբ զբաղվող հարթակները վարող եւ նրանց հետ համագործակցող անձանց շրջանակը պարզելու ուղղությամբ։ Համապատասխան ծառայությունների ինտերվել են հանձնարարություններ։ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեն տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետությունում թմրամիջոցների, հոգեմետ, հոգեներգործուն նյութերի, դրանց պատրաստուկների կամ դրանց համարժեք նյութերի, անալոգի կամ դրանց ածանցյալների ցանկացած եղանակով գովազդը քրեականացված է եւ նույնացված է իրացնելու նպատակով դրանց ապօրինի շրջանառությանը։ Նման հանցավոր առարկի կատարման համար որպես պատիժ նախատեսվում է նվազագույն ազատազրկում 3-ից 6 տարի ժամկետով։ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեն իրավապահ մյուս կառույցների հետ հնարավոր բոլոր իրավաչափ միջոցները գործադրելու է նման գործնեությամբ զբաղվող անձանցի հայտ բերելու և քրեական պատասխանատվության ենթարկելու համար։ Ծանոցում հանցանքի համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։